Բարև, ուրախ եմ, որ միացած եք։ Կշարունակեմ ներկայացնել լեզվաբան Արմինակ Եղեյանի հայերեն ճիշտ գրելու օգտակար գիտելիքները։ Ուշադիր, այո, գա մատչելի գանոնմը։ Եզագի ենթագան գուզե եզագի ստորոքիչ։ Հոգնագի ենթագան գուզե հոգնագի ստորոքիչ։ Եկեք միասին գարտանք Թուրքիո մեջ գշարունակվի մենադիրությունը ստորագետ տնտեսական դակնաբը ստորագետ անկորձությունը ստորագետ սղաճը ստորագետ մամուլի վրա արգելքները ստորագետ լրակրողներու փանդարգությունը եւ այլն։ Ինչպես կտեսնեք, նախատասության մեջ գա մեկ հատիկ եզագի գշարունակվի ստորոքիչմը։ Ինչպես ասինք, հոգնագի ենթագան գուզե հոգնագի ստորոքիչ։ Ուրեմն, պիտի քրենք Թուրքիո մեջ գշարունակվին մենադիրությունը ստորագետ տնտեսական դակնաբը ստորագետ անկորձությունը ստորագետ տնտեսական դակնաբը ստորագետ անկորձությունը ստորագետ սղաճը ստորագետ մամուլի վրա արգելքները ստորագետ լրակրողներու փանդարգությունը եւ այլն։ Հիշեցեք, եզագի ենթագան գուզե եզագի ստորոքիչ, հոգնագի ենթագան գուզե հոգնագի ստորոքիչ։ Եկեք ճիշտ գրենք։ Հատուկ շնորհակալություն լեզվաբան Արմենակ Եղեյանին, իսկ դուք հիշեցեք գարտալ, յուրացնել եւ տարածել։